Հաջորդ ընդհանուր տպավորությունները այդի Վայոց ձորի մարզի մարզ կատարած այցից եւ ընդհանրապես մարզային այցելություններից ես դա նաեւ հրապարակային եմ ասել, ինձ համար ակնհայտ է եւ ուրախալի է, որ մենք ըստ էության այն ռազմավարությունը ներդրում այն պետական, որ մտածել ենք, այդ ռազմավարությունը ճիշտ է եւ արդարացված է միանշանակ։ Ես չեմ վարանի ասել, որ եւ համոզված եմ դրանում, ինչքան մարզային այցելությունների շրջանակը ընդլայնվում է, ավելի եմ համոզվում, որ մենք կարող ենք ասել, որ այդ թվում մեր ներդրումային ծրագրերի շնորհիվ մենք Հայաստանը դուրս ենք բերել զարգացման, տնտեսական եւ ընդհանրապես զարգացման նոր ուղեծիր, ինչը շատ կարեւոր եւ ուրախալի լուր է մեզ համար եւ մեզ ուզում եմ նաև կառավարության բոլոր անդամներին եւ նաև գործադիր, օրենսդիր իշխանության եւ բոլոր իշխանությունների ներկայացուցիչներին շնորհակալություն հայտնել այս կատարված եւ կատարվող աշխատանքի համար, ինչը չի նշանակում, թե մենք որևէ վարկյան մոռանում ենք այն բոլոր խնդիրները, որ մենք գնում ենք եւ տեսնում ենք մասնավորապես շինարարության ոլորտում եւ ուրախալին այն է, որ հիմա արդեն ի տարբերություն որ ժամանակ առաջվա արդեն հանդիպում են շինարարական օբյեկտներ, որտեղ այսպես տենց կես ժամանոց այցի ընթացքում թերություններ աչքի չեն զառնում, բայց նաև այստեղ էլի մեր առաջին էմոցիոնալ ալիքից հետո մենք հասկացանք, որ դրան պետքա վերաբերվենք որպես առօրյա բան։ Որտեվ ես ես վերջերս եմ մեր գործընկերների հետ կիսել, ասում եմ, հա, վերկացանք, մենք հայտարարեցինք, որ մենք 300 դպրոց 500 մանկապարտեզ պիտի կառուցենք ու լավ արեցինք ու ճիշտ արեցինք, բայց մենք պետքա հաշվի առնենք մի բան։ Եթե մենք ուզում ենք այն խնդիրները, որ ունենք, չունենանք, պետք է էլի առնվազն նախորդող շրջանում 100 դպրոցի կառուցման փորձ ներ Հայաստանի Հանրապետությունում, որ մենք ասենք, դե 100 դպրոց կառուցել ենք, գիտենք, կարող ենք գնալ տեսնել ինչ խնդրեմ կա եւ հետեւաբար կարող ենք արդեն ավելի հանգիստ տեմպով, մենք հիմա այո, եւ կառուցում ենք եւ սովորում ենք, ընդ որում մեր ծախսային քաղաքականությունների հետ կապված էլի ուզում եմ ասել, որ մեր ծախսային քաղաքականությունների էֆեկտիվությունը ինքը շատ մեծ բան է, շատ մեծ խնդրեմ է, որովհետեւ մենք պետքա խոստովանենք, որ շատ դեպքերում շատ պետական միջոցներ իրենք ըստ էության արդյունավետ չեն ծախսվում, բայց ստեղել էլի առաջին էմոցիոնալ ալիքը հասնելուց հետո, երբ որ վերլուծում ես, երեկել առիթ ունեցա Աղավնաձոր գյուղում այդ մասին խոսալ նաև մեր սիրելի հայրենակիցների հետ, այստեղ կառավարությունը օթիտ չի ընկել, մենք ընդհանուր առմամբ մենք մեր տների, մեր միջավայրի, մեր ծախսային կուլտուրայի կրողն ենք։ Եվ էլի ասում եմ այդ օրինակը, ինչպես է ծախսում կառավարությունը գումարները, դա հասկանալու համար պետք է գնալ մտնել մեր բանը, մեր հարսանիքները, մեր կնունքները, մեր ծնունդները, տեսնենք այդ միջոցառման կազմակերպման վրա ինչպես ենք ծախսում, ո՞նց ընդեղ ենք ծախսում, նույնն էլ էստեղ ենք ծախսում։ Ես ես վերջերս առիթներ ունենում եմ ասելու, իհարկե մի քիչ լավ չի տենց հետևել քաղաքացիներին, բայց ես որ առիթա լինում տարբեր օրինակ ռեստորաններում եւ այլնում, համատարած մեր բոլոր քաղաքացիները ըստ էության 95 եւ ավել տոկոսը իրենց անհրաժեշտից ոնց լինի մի 20-30% ավել պատվիրում են։ Ասենք երբ որ նայում ես, դահլիճում նստած ես, սրահում նստած ես ռեստորանի, մարդիկ հաշիվ փակում են գնում, եկել աչքդ ընկնում, նայում ես ոնց որ այս նոր դրած սեղանն է, հելը մի հատ 3 այդքան մարդ կարան գան նստեն սնվեն, նորմալ թողեն գնան։ Այսինքն ես նկատի ունեմ, որ սա իրականում սոցիալ հոգեբանական խնդրեմ է, որովհետև դա տեսնելով ինչ ենք մենք անում, այսինքն սա այստեղ մեխանիզմներ կան, որը էլի կրթության ոլորտի հարց է, կրթության ոլորտի հարց է, սոցիալ հոգեբանական հարց է, թե ինչպես ենք մենք իրադրությունները ընկալում, օրինակ ինչի՞ է մեր սեղաններին միշտ երբեմն անգամներով ավել սնունդ, քան պետքա ուտել կշտանալու համար, ինչի՞ է տենց, որն բոլորս ենք տենց անում, դե մտածում եք լավ են բանի չկնի, մի կասեն լավ 2 կոպեկը բան են արել, խնայել են, ես կարող եմ ես այդքան էլ
ցանկալի հյուր չենք, որ սրանք ինչքան էլ բան թվա, պարադոքսալ թվա, խորը փոխկապակցված հարցեր են, որովհետև այդ մարդը այդ երեկոյան հյուրը ընդունում, իր բյուջենա ծախսում, առավոտը գալիս աշխատանքի և սկսում է ծախսել պետության բյուջեն։ Չի կարա ինքը գիշերվա մեջ սենց 180 աստիճան երեկոյան լինի իրացիոնալ, ոչ էֆեկտիվ, վաղ առավոտյան վեր կենա ու հենց մտավ նախարարության շենք, ինքը փոխվեց, վերջ, ինքը արդեն աշխարհի ամենաէֆեկտիվ մենեջերն է։ Բայց էլ եմ ասում, սա սոցիալ հոգեբանական և կրթության ոլորտի հարց է, բայց ուզում եմ նաև իմ տպավորությունները կիսել և ասել, որ 300 դպրոց և 500 մանկապարտեզ ծրագիրը ամենահրաշալի բանն է, որ մենք կարող ենք անել մեր պետության համար։ Դա իսկապես մի փայլուն ծրագիր է, որը ֆունդամենտալ կերպով այսօր արդեն փոխում է մեր երկրի կերպարը և փոխում է մեր երկրի ապագան։ Այստեղ էլ մենք հարցեր ունենք, և ես երեկ Վայոց ձորի Վայք խոշորացված համայնքի Գոմք գյուղի դպրոցի բացման ժամանակ ես հայտարարեցի, որ որոշում եմ կայացրել, որ հիմա մենք 16 միլիոնների ծրագիրը կասեցրել ենք հենց այս նպատակով, որ վերլուծենք դրա հետագա շարունակության նպատակահարմարությունը, և ես արդեն հանձնարարականը տվել եմ, որպեսզի 2 ամսվա ընթացքում մենք բացենք 16 միլիոնի ծրագիրը հասցեական Գոմք բնակավայրի համար, որտեղ մենք մի հատ հոյակապ դպրոց ենք կառուցել 600 միլիոն դրամով, ոնց որ թե տեղել շինարարությունը 700 միլիոն, հա, ընդ որում բոլոր հիմնականում ես գյուղերում, որտեղ մենք այս ծրագրերը իրականացնում ենք, օրինակ նույն Գոմքում, նույն Կիրանցում, հիմա հաջորդիվ Կապսում, այդ ներդրումները մեծ հավանականությամբ գյուղի պատմության, ընդհանրապես ողջ գոյության ընթացքում տեղի ունեցած ամենամեծ ներդրումն է։ Պատկերացնում եք, գյուղը գոյություն ունի 100 տարի, 200 տարի, երբեմն 300 տարի, երբեմն 600 տարի, և մենք այսօր այդ գյուղի պատմության համար ամենամեծ ներդրումն ենք անում։ Ճանապարհի մասով մենք արդեն պայմանավորվել ենք, որ Գոմքի ճանապարհը կառուցվի, բայց 16 միլիոնի ծրագիրը մենք պիտի դարձնենք խիստ նպատակային, այսինքն մենք պիտի իմանանք, ինչ խնդիր ենք լուծում։ Մենք նախկինում սենց էր, ասում ենք, ով ուզում է տուն կառուցի, թող կառուցի, հիմա մենք պետք է քվոտա պետք է լինի, որոշակի տարիքային քվոտա պետք է լինի, և այսինքն կվերլուծեն մեր գործընկերները, և նախարարությունները, մարզպետարանը իրենց ասելիքը կունենան, թե ինչ կառուցվածք պետք է ունենա այդ ծրագիրը, որպեսզի այդ գյուղը վերածնվի, ընդ որում դա էլ է շատ կարևոր հանգամանք, որ ինձ համար գոնե այդ որոշումները կայացնելիս, որոնք Գոմք գյուղում եղել է ժամանակին դպրոցում 200 աշակերտ։ Սա ի՞նչ է նշանակում, սա նշանակում է, որ մենք ուղղակի ամայի տեղում չենք ուզում, այդտեղ կյանքի փորձ, ինչպես ասում ենք, կա, և պետք է ստեղծել պատշաճ պայմաններ, որպեսզի դա տեղի ունենա, բայց էլ եմ ասում, այդ մանրամասները ավելի մի քիչ փորձագիտական քննարկման անհրաժեշտություն ունի, ուղղակի դիտարկումս այն է, որ պետք է հնարավորինս արագ այս ծրագիրը իրականացնել, որ մեր ռազմավարական ներդրումը իր նպատակին ծառայի։ Եվ այս մասով ամփոփելով, ասելիք շատ կա, բայց ես այս պահին այսքանը պատե համարեցի, խոսելով ներդրումային մեր ծրագրերի մասին, գոհնակություն արտահայտելով դրանց կապակցության, կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության բոլոր հարկ վճարողներին, ովքեր իրենց աշխատանքով և վճարած հարկերով հնարավորին դարձնում այս բոլոր ծրագրերի իրականացումը։ Թեման շատ մեծ է, ծավալուն է, տարբեր առիթներով մենք իհարկե կվերադառնանք այս քննարկումներին, այս պահին այսքանն է ուզում ասել։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։